Վստահված լիազորությունների չարաշահում հանուն մասնավոր շահի։ Երկրի զարգացմանը խոչընդոտող թիվ 1 երևույթի կոռուպցիայի դեմ պայքարի մասին վաղուց եւ հաճախ է խոսվում։ Հակակոռուպցիոն ամենահայտնի կենտրոններից մեկի Transparency International-ի տվյալներով Հայաստանի բնակչության 34%-ի կարծիքով մեր երկրում իրենցպես մարդիկ կաշառք են տալիս։ Ի դեպ, այս տարի կաշառք տալ ստանալու պաշտոնապես արձանագրված դեպքերն աճել են 3-ով, իսկ վերջին բացահայտումները բավական աղմկահարույց էին։ Կաշառք տալու ստանալու դեպքերի մեջ ներգրաված են եղել նաև բարձրաստիճան պաշտոնատար անձինք, դատավորներ, նաև ներգրաված եղել դատախազ, ինչպես գիտեք, ինչպես նաև հարկային և մաքսային մարմինների ուրեմն պետական հատուկ ծառայություն իրականացնող անձինք։ Թեև կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի 2016 թվականի տվյալներով մեր երկրում հարցվածների 65%-ը համարում է, որ կոռուպցիայի մակարդակը կրճատելու ուղղությամբ իշխանությունների քայլերն անարդյունավետ են, սակայն պաշտոնական վիճակագրությունը հակառակի մասին է վկայում։ Ըստ այդմ 2017 թվականի առաջին 5 ամսում գրանցվել է կոռուպցիոն հանցագործությունների 258 դեպք, ավելի քիչ քան նախորդ տարի։ 2016-ի նույն ժամանակահատվածում գրանցվել է 326 դեպք։ Նվազել են կոռուպցիոն բնույթի խարդախությամբ, պաշտոնական դիրքի օգտագործմամբ յուրացման, նաև պաշտոնական լիազորություններն անցնելու դեպքերը։ Փոխարենը աճ է գրանցվել պաշտոնական առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու դեպքերով։ Ընդհանուր առմամբ աճել է դատարան ուղարկված քրեական գործերով դեպքերի քանակը։ Բազմաթիվ ոլորտներում կոռուպցիայի առկայության հավանականությունը չի բացառում նաև արդարադատության նախարարը։ Ամենակարևորը դա այն է, որ պայքարը լինի այնպիսին, առաջինը, որ չլինեն հիմքեր կոռուպցիայի, եւ երկրորդը, եթե այնուամենայնիվ կոռուպցիոն դեպքեր լինեն, ապա նրանք պետք է անպայման բացահայտվեն եւ պատժվեն։ Մեր երկրում կոռուպցիան արմատախիլ անելու համար առաջին անգամ խորհրդարանը կընտրի կոռուպցիայի դեմ պայքարող հանձնաժողովի 5 անդամներին։ Առանձին անկախ մարմին ստեղծելու մասին վաղուց է խոսվել։ Այդ մասին բազմիցս հայտարարած Դաշնակցության խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը լիահույս է. նոր հանձնաժողովին մարդիկ ավելի շատ կվստահեն։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանի խոսքով էլ դրա ստեղծումը քայլ առաջ է, սակայն աշխատանքի արդյունավետության հարցում պատգամավորների կարծիքները կիսվեցին։ Քանի դեռ մեր երկրում պաշտոնը դիտվում է ուղիղ տրամպլին դեպի ապօրինի հարստացում, որևէ հանձնաժողով իզորու չէ լինելու լուծել մեր երկրի տնտեսությունը, մեր երկրի ողնաշարը քայքայող կոռոզիայի ենթարկող հիմնական արատը կոռուպցիան, բայց անհրաժեշտ էր այս հանձնաժողովի ստեղծումը, իհարկե անհրաժեշտ էր։ Մենք անում ենք քայլ, որը անհրաժեշտ է։ Մենք անում ենք ստեղծում ենք մարմին, որի մասին խոսում էինք տարիներ շարունակ։ Որքանով այդ մարմինը գործունակ կլինի, որքանով կարդարացնի բոլորի սույսերը, արդեն կախված է և մարմնի անդամներից, և հասարակության պահանջմունքներից, հասարակության առաջադրած խնդիրներից։ Նոր օրինագծով նախատեսվում է ներդնել ազդարարների համակարգը, դրանով իսկ անանուն հաղորդումների միասնական էլեկտրոնային հարթակ կստեղծվի։ Դատախազները դժգոհ են կաշառակերության ազդարարման տոկոսով Հայաստանը տարածաշրջանի 42 երկրների մեջ ամենավերջին 42-րդ տեղում է։ Մեր երկրում հարցվածների 67%-ը պատրաստ չէ կաշառք տալ վերցնելու մասին հաղորդել իրավապահներին։ Նոր օրինագծով ազդարարները պաշտպանված կլինեն։ Երաշխավորվում է, որ այն անձինք, ովքեր կոռուպցիոն դեպքի վերաբերյալ հաղորդում կներկայացնեն միասնական էլեկտրոնային հարթակ, այդ անձանց տվյալները չեն բացահայտվի։ Հակակոռուպցիոն հանձնաժողովը շուտով կկազմավորվի, բոլորը գոհ են, թե այն ինչպես եւ ինչ արդյունավետությամբ կաշխատի, ցույց կտա ժամանակը։ Իզաբելա Հովանիսյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։